Փաշինյանն ասում է, աղքատությունը ձեր գլխում է, այդպես է։ Չէ, սխալ ասում։ Աղքատությունը պետության ղեկավարության ձեռքին է։ Ոնց ուզում է, այն ձևի էլ անում է։ Պետք է ժողովրդի ձեռքին ինչ կա, ինքը ինչ որոշում է, է ամեն ինչը թանկացրել է ավելորդ։ Ինչի համար է թանկացնում։ Ասում չէ, ժողովուրդը մեղք է։ Աղքատությունը թող քո գլխում են լինել, մեկ էլ ցիլինդր ես դնում գլխիդ մանքեն։ Մինչև հիմա ոչ մի բան քաջ ալ երբ պապ գլխարկով, հիմա արդեն ցիլինդրով ես մանքեն։ Աղքատությունը հենց իր գլխում է։ Միայն իր գլխում է։ Ինքը չի կարող բան անի։ Նայած, բանը շարքային միլիցիան մի քանի անգամ ավելի շատ փող է տալիս, քան մեր հայրենիք պաշտպանող զինվորները կամ բանը, մանկավարժ դպրոցի ուսուցիչ 77,000 փող է ստանում, ամոթ չի դա։ Փաշինյանը ասում է, որ աղքատությունը ձեր գլխում է։ Ես հասկանում եմ ինչ է ասում։ Այդպես է, ճիշտ եք համարում։ Սխալ զրույց է։ Ինչու՞։ Որովհետև տանից բացի ասում է թոշակառուն, եթե 63 տարեկանում գնում է թոշակի, տանից հետո պիտի բիզնես դնի։ Էլ խի է սպասում 63-ում բիզնես դնի։ Նա ջահել 28, 30, 40 տարեկան տղան։ 63 տարեկանում ինչ թազա բիզնեսմեն։ Ես տես բան հանելուկային բան է դառնում դա։ Գլխի մեջ ինչ աղքատություն։ 35 տարի աշխատել եմ, 5 տարի կրճատել են, 30 տարվա ստաժ են տվել։ Էլ ինչ աղքատություն։ Ասում է, որ աղքատությունը ձեր գլխում է։ Ես եթե աշխատած չինեմ, ինձ ոյ գլխումս ինչ աղքատ, եթե աղքատությունը գլխումս է։ Ինչի եմ 35 տարի աշխատել պետության համար։ Սաղ էլ ուզում են աշխատեն ապրեն, բա ստեղ աշխատեն, ոչ գործ կա, ոչ բան կա։ Մանավանդ այս Գորիսում, այս մեր ռայոնում ոչ մի բան չկա անելի։ Սա Ղափանը չէ, ասենք հանքա, են աշխատում, բայց գործի տեղ չկա։ Դե թաց գլուխը միշտ էս բան կասի։ Մի ժողովրդին վիրավորի տենց։ Ուրիշ ինչ ասեք, ասենք մենք թոշակառու ենք, եկիրը կառուցել ենք, ամիսը 40-ից նա թոշակացան, իսկ իրանք էլ 400, 500, միլիոն, միլիոնուկեսով աշխատավարձ։ Դա արդեն ստացվում է նենց, որ մենք աշխատողի կերակը զրեագիր։ Դե բա մեր գլխում նա ինչ անենք։ Մեծ մարդ եմ, ես տեղ չեմ աշխատել։ Ճիշտ եք համարում։ 78 տարեկան եմ, ես ինչ աշխատեմ, շտեղ աշխատեմ։ Դե մի թոշակ ա ստանում եք, վարձեր, մարձեր, դեղեր, մեղեր առնում եք, էլ ամեն ինչից կարոտ մնում։ Էդ ա, թոշակը բարձրացնի։ Ոնց ասեմ, քասիբներին ես ինչ, խեղճ ծերերին, ինվալիդներին ես ինչ։ Փողը պիտցնում է, հուվեր չքի կարիք չունի նրան աշխատում։ Էդ է դրան ասի։ 40,000 թոշակ ա ստանում կարիք չի ապրում։ Արտասահմանում եթե մի թոշակառու կա, անա այդ թոշակառուն այդ տոնը պահում է, իրան թոշակով։ Իսկ մեզ մոտ այդ թոշակը մի, Պապիրոսի փող է։ մի շատ է մսե հախատա։ Ոչ։ Ինչու՞։ Դե ամեն մարդ պիտի աշխատի, բայց աշխատանք չկա։ Պիտի աշխատանք լինի, որ աշխատեք, գումար լինի, առևտուրն էլ անեք։ Ոչ, ճիշտ չի։ Իհարկե ճիշտ չի։ Դե ես հիմա ներկա պահին ես կոմունիստների տարիներն եմ լավ ապրել։ Հիմա սա ապրել չի, որ մք եք ապրում։ Ես գոհ եմ եղել։ Ես կոմունիստների տարիներին ես հողամասը, որը հերս հողամաս ա տվել, տուն եմ կառուցել, ամեն ինչը ուժս պատել է, բայց մեկ ոչ մի բան էլ չես կարող անես։ Ծանր զրույց է, ծանր զրույց է, այդպես չի։ Ճիշտ եք համարում այդ խոսքը։ Ինչպես։ Այդ խոսքը ճիշտ եք համարում։ Ոչ։ Ինչու՞։ Հնարավորություն պետք է ունենաս գլուխ։ Կրթություն, քիչ է կրթությունն էլի, փորձառություն առևտրի մեջ մտնելու, բիզնես ստեղծելու, դրանք շատ ավելի լուրջ խնդիր են, քան գլուխը պիտի աշխատի։ Այրա գլխում է, որը ժողովուրդ աղքատ է, 25։